شرارم تقسم نزرید آجا خست خوره هرانس کس نزلیست آخج کس کجام این خملوم ایچانه اخسیر تس کارودیز مرومه ایچانه Մենք էլ ուզում էինք քեզ զանգեինք։ Մտածեցի գալս ավելի ճիշտ կլինի։ Հա, արի։ Նստի։ Նստենք, հասկանանք, տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Անում ենք, չէ՞։ Ես արդեն պատրաստ եմ։ Գնանք։ Հա, բայց ես եկել եմ մի անգամ էլ խոսենք։ Երևի չես պատկերացնում, թե ինչքան դժվար բան ես ինձ խնդրել։ Շուշան ջան, ոչ առաջին ենք, ոչ էլ վերջինը։ Հա, բայց որոշակի ժամկետներ կան, չէ՞։ Եթե սկզբում լիներ, հնարավոր է առանց որևէ կասկածի արվեր։ Հիմա էլ հնարավոր է։ Եթե տենց վստահ չլինեի, չէի ասի։ Միլենա ջան, լավ մտածի։ Մտածի, թե ինչքան դժվարությունների առաջ են կանգնելու։ Ես քեզ ասում եմ պատճառներ կան, մի խոսքով ճիշտը սենց է, մեզ սենց է պետք։ Դու արա այն, ինչը որ պետք է։ Ես քեզ հաստատ անպատասխան չեմ թողնի։ Վտանգավոր է, մեծ պատասխանատվություն եք դնում իմ ուսերին։ Եթե գյուղի հիվանդանոցը այդ դեռ չի նշանակում, որ վերահսկում չկա։ Ու եթե բացա այդպես, դատական գործ կբացեն, բայց դեպքում ինչ ենք անելու։ Ոչ մի բան չի բացվի։ Եթե դու ամեն ինչ անես ինձ ոնց որ պետք է, չի բացվի։ Ես քեզ հաստատ չեմ մատնի։ Բողոքողը ես եմ, ու ես չեմ պատրաստվում ինձ մատնել։ Մի հատ ինքդ մտածի։ Իմանում ենք մենակ մենք, մեկ էլ քո բժիշկը։ Ու էլ ոչ ոք չի իմանում, հասկացանք իրար։ Ու կարևորը բժշկիդ հետ պայմանավորվի, որ լեզուն ատամների հետևում պահի։ Մնացածի մասին մի մտածի։ Չգիտեմ։ Հանկերձ չգիտեմ, ռիսկի դիմեմ, թե… Հետո կասենք, որ սթրեսների հետևանքով հղիությունը ընդհատվել է։ Պտուղը մահացած է եղել, դու էլ ստիպված ես եղել հեռացնել, օգնել ես էլի։ Հեշտ ես ասում, այդ խոսքդ գործ դարձնելն է դժվար։ Ախր… Սպասի, մամա։ Իսկ ես ամեն ինչը գործը կհեշտացնի, Միլենա։ Սպասի։ Սա էլ կավելացնեմ։ Նենց չի, որ ես ամեն ինչ լուծում է։ Ոչինչ, ես գումարի խնդիր չունեմ։ Մնացածը գործից հետո կավելացնեմ։ Վերցրու էլի, քո փոխարեն ուրիշի մոտ գնանք։ Ինչքան ասես, այդքան էլ կտամ։ Մենակ թե անենք այդ գործը։ Գիշերն եկեք, այսօր հերթապահության եմ։ Գիշերը մարդ չի լինում, այցելուներ չկան, ավելի հանգիստ է, չեմ ուզում շատ աչքի ընկնենք։ Մնացածը ես կանեմ։ Հետո ոնց պայմանավորվել ենք։ Միլենային վատ վիճակով բերել եմ մոտդ, էխո եք արել, տեսել եք պտուղը մահացած է, ու սպասելու ժամանակ չի եղել։ Ու եթե ինչ, ես կապ չունեմ։ Ես ընդամենը կատարել եմ իմ աշխատանքը, օգնել եմ հիվանդին եւ վերջ։ Ոչ ես եմ ձեզ ճանաչում, ոչ էլ դուք ինձ։ Պայմանավորվեցինք։ Դե գնացի։
Էս ուրիշ բան։ Մնաց մի զանգ։ Փոքրիկ հրաշքը։ Փոքրիկ մարդուկ, նոր կյանքի սկիզբ, որը իր հետ լիքը շարունակություններ ա բերելու։ Ամեն մի սենց նոր սկիզբ փոխում է իր գոյության պես աշխարհը, իմաստ ա տալիս, շարունակություն ա դառնում։ Առաջին հեղիությունն է ու շատ ռիսկային է, բայց ոնց հասկանում եմ հաստատ որոշել են։ Վստահ ես, որ ճիշտ ես հասկացել։ Հա, հնարավոր չի սուտ լինի։ Ասում եմ, պատահաբար եմ լսել, ու այս փոքր հիվանդանոցում անհնարին է ինչ-որ բան թաքուն պահել։ Մի խոսքով ուզում է երղայից ազատվի։ Հա, Ինչքան էլ որ ինձ համոզեմ, որ սա ինձ չի հետաքրքրում, մեկը տենց չի։ Չէ, ստեղ մի բան այն չի։ Միլենան առանց լուրջ պատճառի տենց քայլի չի գնա։ Ինքը իսկապես սիրում է Խոսրովին։ Այդ հարցում ես չեմ կասկածում։ Ուրեմն ինչ-որ բանից վախենում է, բայց ինչից։ Իսկ եթե իսկապես իմ պատճառով է, ես ինձ չեմ ների։ Ասա։ Արդեն գիտես, որ հորդ եմ ման գալի։ Այդ իմացա, բայց հարցը չեմ հասկանում։ Ես էլ շատ բան չեմ հասկանում, բայց եկել եմ, որ հասկանամ։ Հերեդ ինչի է եկել իմ տուն։ Ենթադրում եմ, որ իմը քո հարցերի հետ է կապված։ Ուրիշ ոչ մի բան։ Բանո ինչ ես խոսում։ Իմ ու քո մեջ շատ ավելի լուրջ հարցեր ա եղել, բայց հերեդ չի հելել եկել։ Ենթադրում եմ, որ ինչ-որ բան կա։ Կհարցնեմ, կիմանամ, քեզ կասեմ։ Հարցրա իմացի, բայց հորդ զգուշացրա, որ եթե հարց ունի, թող իմ հետ լուծի։ Իմ ընտանիքին մի խառնեք ես պատմությունների մեջ։ Չգիտեմ կոնկրետ ինչ է։ Դրա համար ասում եմ, կհարցնեմ, կասեմ։ Դե ճշտի հարցրա, իմացի։ Բայց ինձ շատ հետաքրքիր է։ Դու չես զարմանում։ Քո ոճի մեջ չի։ Դու ինչ-որ բան գիտես ոնց որ Վանո։ Չգիտեմ։ Կհարցնեմ, կիմանամ։ Հորդ կասես, որ ես ուզում եմ իր հետ հանդիպեմ ու կսպասեմ քո պատասխանը։ Այսօր ամեն ինչ կվերջանա։ Զարմանում եմ, ոնց ես այդքան հանգիստ։ Որովհետև այսօր ուսերից ես մի մեծ բեռ ընկնելու։ Դու էլ լավ գիտես, մամա։ Գիտեմ, բայց քո նման հանգիստ չեմ։ Հետում ես ուզում զանգես։ Կասեմ։ Միլեն,
Գոնե ասա նոր զանգի, Միլեն, գոնե հիմա սխալ մի արա աղջիկ ջան։ Մամա, այս անգամ հաստատ սխալ չեմ անի։ Ինչ որ անում եմ, ճիշտ եմ անում։ Մամ, այսօր ամբողջ օրը սենյակիցը դուրս չես եկել։ Արի նստի։ Ինչ-որ բան է եղել։ Ուզում ես գնամ ինչ-որ բան բերեմ խմելու։ Չէ, ոչինչ բան չեմ ուզում։ Ամեն ինչ նորմալ է։ Ես լավ եմ։ Չէ, հիմա հաստատ համոզված եմ, որ ինչ-որ բան է եղել։ Դու միշտ մեզ հույս ես տվել։ Մամ, ժպտում ես, բայց ես իմ իմացած ժպիտը չի։ Այն ժպիտը չի, որ միշտ մեզ ջերմացրել է։ Մամ, որ մեր տանը միշտ ինչ-որ բան է կատարվել, դու երբեք քեզ չես կորցրել ու միշտ բոլորիս հաշտեցրել ես։ Ու հիմա նենց կոտրված ես։ Ինչքան լավ ես ինձ ճանաչում։ Իսկ ես քեզ չեմ ճանաչում էլ։ Մամ, համոզված եմ, որ մի բան եղել է ու դու թաքցնում ես։ Խնդրում եմ, ասա ինչ ա եղել։ Դու գիտես ես քեզ ինչքան եմ սիրում։ Դու ես տան լույսն ես։ Դու Բակուրը, Խոսրովս։ Գիտես չէ, որ հանկարծ ինչ-որ մեկիդ հետ մի բան պատահի, ես տան լույսը կմարի։ Ես ուզում եմ, որ դուք միշտ լավ լինեք։ Միշտ իմ կողքին լինեք։ Միշտ միասին լինեք։ Եթե ինչ-որ մեկիդ հետ մի բան պատահի, ես կգշնեմ կամ ինձնից հեռու լինեք, ես չեմ դիմանը։ Մամ, ինչ ես հիմա սենց բաներ ասում։ Ուղղակի ուշադրություն մի դարձրա։ Ուղղակի խոսում եմ։ Աշխեն մի բան եմ ուզում հարցնեմ։ Եթե Ինչ եթե, մամ։ ոչ մի բան լավ։ Ոչ մի բան։ Միլենան է։ Լրիվ մոռացել էի Միլենայի մասին։ Պատասխանելու ես։ Հատուր։ Հա, Միլենա, մի հատ ջուր բեր ինձ։ Հա, Միլենա, լսում եմ։ Խանգարում եմ, Չէ։ բայց ոնց որ խանգարում եմ։ Երևի ձեզ բոլորիդ իմ ներկայությամբ եմ խանգարում։ Միլենա, նման քննարկումների ոչ հավես ունեմ, ոչ ժամանակ։ Դե ես տիկին Սեդա, ճշմարտությունն եմ ասում։ Եթե տենց չլիներ, գոնե մեկը կզանգեր ու կհետաքրքրվեր, թե ես ոնց եմ, ինչ եմ անում։ Միլենա, զբաղված էի։ Չնայած ինչ եմ ձեզանից պահանջում, որ ձեր տղան անգամ ինձ չի զանգում, չի հարցնում, թե ոնց եմ, դուք ինչ կարող եք անել։ Միլենա, չեմ հասկանում, նպատակդ ինչ է։ Ինչ է ուզածդ։ Առանց էնել Խոսրովը նորմալ տուն չի գալիս, օրերով կորում է։ Ինչ անեմ, անընդհատ հետը պիճը։ Հա, ասա։ Տիկին Սեդա, դուք ձեր տղայի մասին եք միայն մտածում։ Իսկ իմ մասին ով կմտածի, կամ էս երեխու։ Միլենա, Տիկին Սեդա, ես գյուղ գալու ամբողջ ճանապարհին լացել եմ։ Մտածել եմ ոնց հա լինելու, ինչ հա լինելու։ Ես միշտ ինձ ավելորդ եմ զգացել ձեր տան մեջ։ Միլենա, այս տանը քեզ բոլորը նորմալ են վերաբերվում։ Վերաբերմունք, տիկին Սեդա։
Ինչ վերաբերմունքի մասին է խոսքը։ Այն որ Խոսրովը ինձ լավ չի վերաբերվում, դրա մասին չեմ խոսում։ Դուք գիտեք, որ այս ամեն ինչը երեխուն էլ է ազդում։ Խոսրովի լավ վերաբերմունքի Ես ինձ վատ չէի լինի, Տիկին Սեդա։ Ու եթե ինքը ինձ լավ վերաբերվեր, ես հիմա հաստատ մեր տանը չէի լինի։ Միլենա, քեզ թվում է ես այս ամեն ինչը տենալով չեմ նեղվում։ Ես տենում եմ, որ ձեր ընտանիքում խաղաղություն չկա։ Անընդհատ Խոսրովի մեջ ես պատճառը ման գալիս։ Միգուցե դու քո մեջ պատճառը ման գաս վերջապես։ Լավ, Տիկին Սեդա, ես ձեզ հասկացա։ Դուք էլ ոնց որ փոխվեցիք։ Առաջ ուրիշ բան եք ասում, հիմա արդեն լրիվ ուրիշ բան եք ասում։ Դուք գիտեք, որ ես ամբողջ ճանապարհին ինձ վատ էի զգում։ Ես մտածում եմ, հեսա իմ ուշքը կգնա, ու իմ կողքին մարդ չկար, հասկանում եք, Տիկին Սեդա։ Ես իսկապես ինձ շատ վատ եմ զգում, ու ոչ ոք իմ կողքին չկա։ Չնայած հիմա հասկացա, որ ձեր համար էլ է մեկ։ Տեսար, մամա։ Չէ, դու տեսար։ Տեսար ոնց են իմ հանդեպ փոխվել։ Հաստատ ինչ-որ բան եղել է, ես չեմ կասկածում։ Կամ էլ արդեն հասցրել են քո դեմ տրամադրեն։ Չգիտեմ, մամ, չգիտեմ։ Բայց մի կողմից էս էլ է լավ։ Հիմա ինչ-որ մի բան լինի, կասեմ էդ էր։ Լարվածությունից էր, ստրեսից էր, այդ ամեն ինչից էր, հասկացար։ Ալո։ Լիլի, այն որ ասում էիր Միլենայի համար, ճիշտ էիր ասում, հստակ գիտես։ Հա, ճիշտ է, բան չա։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ, հաստատ իմացի։ Բա ասում էիր քո գործը չի։ Լիլի, ասում եմ շտապ է ու շատ կարևոր է, խնդրում եմ քեզ կիմանաս ու ինձ հետ զանգես։ Լավ, սպասի։ Ինչ ես դու խառնվում իմ կյանքին։ Ես քեզ նորից եմ հարցնում, ինչի ես խառնվում իմ կյանքին։ Ինչի ես գնացել Խոսրովենց տուն։ Պատասխանի հարցիս։ Երբ որ քեզ կհավաքես, այդ ժամանակ էլ կխոսենք։ Ես չեմ պատրաստվում քո հետ այս տոնի մեջ խոսել։ Մանավանդ արդարանալ քո առաջ։ Քո հետ խոսալու ոչ մի բան չկա, որովհետև ես շատ լավ գիտեմ, թե ինչի համար էիր գնացել։ Ու հիմա ասում եմ, էլ չանես տես բան։ Ես ուզում եմ ամեն ինչ անել, որ դու չհայտնվես ավելի խորը փոսի մեջ, քան հիմա կաս։ Ես ոչ ոքի օգնության կարիքը չունեմ։ Լսի, դու չես հասկանում, հա, ինչի մեջ ես հայտնվել։ Ես ինքս իմ հարցերը շատ լավ կարամ լուծեմ։ Հարցը լուծելու համար սկզբից պետք է հասկանալ հարցի էությունը ու լրջությունը։ Ո՞վ է սրա մասին խոսացողը։ Ո՞վ է պատրաստում իմ հարցերը լուծի։ Այն մարդը, որ կյանքում իր հարցերը չի կարողացել լուծի։ Հա, Վանո, հենց այդ մարդը,
որը գիտի այդ սխալները ու գիտակցում է։ Ես քեզ նորից եմ ասում։ Էլ մի խառնվի։ Ալո։ Ասա Լիլի։ Հաստատ է Արև։ Չգիտեմ երբ ու ոնց, բայց հաստատ է։ Լավ։ Ապրես։ Ինչ էր ասում։ Չգիտես Միլենային ոնց որ միշտ։ Խոսրովը չկա, չզանգեց, չեկավ։ Հոգնել եմ։ Պարզա։ Թող մի քիչ էլ պատճառներն իրա մեջ փնտրի։ Նույն բանը ես ասացի։ Խոսրովի տեղը լինեի, ես էլ տուն չէի գա։ Վերջացրա։ Ուղղակի իմ կարծիքն եմ ասում, մամ, այդքան բան։ Մամա, արագացրու, պիտի գնանք արդեն ուշ է։ Սիրտս անհանգիստ է, հուսալում ես ամեն ինչի տակից դուրս կգամ։ Մամա, շուտ արա։ Մտածեցի, եկել ես կարող է ինչ-որ բան ուզես։ Չէ։ Սա բան է եղել։ Լավ չեմ ուզում ինձ։ Գնամ պարկեմ։ Քեզ նման չես։ Երևի երբեք էլ ինձ նման չեմ եղել։ Այսինքն Արշակ ես լավ չեմ։ Կլինի առավոտյան խոսանք։ Խոսրովի հետ եմ խոսել։ Չես ուզում քննարկենք։ Ինչ-որ բան ա եղել։ Տղադ ուզում է բաժանվել Միլենայից ու հաստատ որոշել է։ Այս պահին դու էիր ինձ պետք ու զանգեցիր։ Ալո, Արև։ Ալո, Խոսրով։ Չգիտեմ ոնց է մոտդ ստացվում, բայց դու միշտ ճիշտ ժամանակին ես զանգում։ Ես զանգել եմ, Որովհետև ինչ։ Դու առանց պատճառի էլ կարաս զանգես, դու միշտ կարաս զանգես։ պատճառ կա ու շատ կարևոր պատճառ, ուղղակի ես չեմ կարողանում դրա մասին քո հետ խոսելու, չգիտեմ ոնց ասեմ։ Արև ոնց կա, բան ա եղել, ինչ ա պետք ասա, ոնց կա ասա։ Խոսրով, դա իմ գործը չի։
Ու վատը, որ ես խառնվում եմ այն հարցերին, որոնք ինձ չեն վերաբերվում, բայց ուրիշ ձև հնարավոր չի։ Ես գիտեմ, որ դու Միլենան մեղմ ասած լավ հարաբերությունների մեջ չեք։ Դե այդ բոլորն են տեսնում ու այդ նորություն չի։ Հա, դուք միասին եք ապրում, բայց ձեր հարաբերությունները Սխալ են, ու այդ սխալը ուղղել է պետք։ Հա, ես որոշել եմ։ Ճիշտ է, այս խոսակցությունը մեր մեջ պետքա շուտ լիներ, բայց չեղավ։ Արև, ես արդեն որոշել եմ։ Խոսրով, Սպասի, խնդրում եմ, մի ընդհատի, թող խոսամ։ չէ դու սպասի։ Արև, ես շատ եմ սպասել, շատ, ու այդ սպասելուց ես արդեն գժվել եմ ու հիմա դու ես զանգել ու նորից այդ թեմայից ես խոսում։ Խոսրով ինձ լսի։ Մի արա քայլեր, որ հետո զղջաս ու քեզ մեղավոր զգաս։ Ես քո հետ շատ կիսատ խոսակցություններ ունեմ։ Համարի, որ մեր ամեն հանդիպումը կիսատ խոսակցություն է ու այդ պետքա ուղղվի։ Չէ, դու ինձ չես հասկանում։ Ես ուրիշ բանից եմ խոսում, ու շատ կարևոր, դու ուղղակի ինձ չես լսում։ Իմաստը ո՞րն է հիմա խուսափելու։ Եթե դու ես զանգել, էլի վախենալու ես կեսից թեման փոխես։ Լսի, խնդրում եմ քեզ, հիմա ավելորդ բաներից արի չխոսենք։ Շատ սխալների պատճառով է, մեր արած սխալների պատճառով է, որ հնարավոր է անմեղ մարդիկ տուժեն։ Ես չպետք է Եգիպտոս գնայի, ես իմ կյանքում շատ քիչ բաներ կան, որոնց համար զղջում եմ, հա, ու այդ միակ բանն է, որ ես միջև այսօր զղջում եմ։ Ես չպետք է գնայի, ես պետք է գայի քո մոտ, մենք պետք է հանդիպեինք ու այդ հանդիպումը շատ բան պետք է փոխեր։ Բայց արդեն գնացել ես ու պետք չի խոսել դրա մասին։ Ուղղակի մի բան։ Ես չեմ կարող խղճի խայթով ապրել։ Ու քեզ էլ խորհուրդ չեմ տալիս։ Արի ապրենք նենց, որ չզղջանք, արի ապրենք նենց, որ մեր շարած սխալների պատճառով անմեղ մարդիկ չտուժեն, Խոսրով, խնդրում եմ քեզ։ Ես տենց եմ ապրում, համենայն դեպս աշխատում եմ, ու նույնն էլ քեզ եմ խորհուրդ տալիս։ Գիտես ամենասխալ բանը որն է կյանքում, ուրիշների համար ապրել է, ու դու այդ միշտ անում ես, ու ինձ էլ է ստիպում, որ ես անեմ։ Նույնիսկ եթե դա քո երեխային է վերաբերվում։ Այ հենց էդ էլ ինձ կանգնացրել է, ստիպել է, որ ստոպ տամ, բայց հիմա հասկանում եմ, որ շատ տարբերակներ կան, որ ելք կա, որ այս հարցին լուծում կա։ Խոսրով, Միլենան ուզում է ազատվի երեխայից։ Լսում ես, Խոսրով։ Միլենան ուզում է ազատվի ձեր երեխայից։ Չհասկացա։ Ես ինքս էլ եմ հասկանում, որ Միլենան ու Խոսրովը ընտանիք չեն ու երբեք չեն դառնա։ Հենց դրա համար էլ Խոսրովի առաջ պայմաններ չեմ դնում։ Բայց երեխա կա։ Հասկանում եմ Սեդա։ Բայց ես լավ եմ ճանաչում Խոսրովին։ Օդի մեջ չէր խոսում։ Դες թվում է Միլենան էլ արդեն տեղյակ, ասել է։ Չեմ կարծում։ Այսօր ինձ զանգել էր, ինչ-որ բաներ ասում, բայց ճիշտն ասած նորմալ չխոսեցի, ոչ էլ լսում էի, լավ չի զգում, սա մի հատ զանգեմ տեսնեմ, ինչ հայրանց մոտ կատարվում։ Անջատում է։ Հա, դու ճիշտ լսեցիր։ Արև, ինչ ես խոսում։ Խոսրով, այս ինֆորմացիան շատ հստակ է, ճիշտ է։ Ես պատահական իմացա հիվանդանոցում, ուղղակի արդեն բժշկետ պայմանավորվել է։ Ու դա հաստատ է։ Չգիտեմ ինչ ասեմ։ Նորից եմ ասում, սա ինձ չի վերաբերվում, այս թեման ինձ չի վերաբերվում, բայց ես
Չեմ ուզում հանցանքի մասնակցություն ունենալ, որովհետև գիտեմ սրա մասին ու չեմ կարող ձեռքերս ծալած նստել, հասկանում ես, որովհետև իմ խիղճը ինձ տանջում է, բայց էլ ոչ մի ավել բան չեմ կարող անել, մնացածը արդեն դու պիտի հասկանաս, դու պիտի մտածես, ուղղակի լրջորեն մտածի քո կյանքի մասին, հասկացի ինչ ես անում։ Ես չգիտեմ, գուցե ձեր անառողջ հարաբերություններն էլ են պատճառը։ Ամեն դեպքում Միլենան միշտ էլ ինձ է մեղադրել դրանում։ Ու ինչ որտեղ ինքը երևի ճիշտ է, ես էլ իմ մեղքի չափաբաժինը ունեմ այս պատմության մեջ, բայց չեմ ուզենա, որ ամեն ինչ այսքան դաժան վերջանա։ Այնպես որ խնդրում եմ քեզ մտածի ինչ ես անում։ Ես չեմ ուզում պատճառ լինել։ Մի բան արա Խոսրով, մի բան արա, քանի ուշ չի։ Կգժվեմ արդեն ես։ Արևը եթե ասում է, ուրեմն մի բան գիտի։ Ինչ եմ անելու։ Միլենա, կյանքս կերել ես։ Պատասխանում։ Քնեց երախեն։ Դու էլ հանգստանայիր։ Չեմ կարողանում։ Ոչ մի բան չես ասում, չգիտեմ ինչ ա եղել։ Իրականում շատ լուրջ բան ա եղել։ Բայց ես քեզ չեմ ասում ոչ թե նրա համար, որ չեմ վստահում կամ չեմ ուզում ճշմարտությունն իմանաս, ուղղակի ես պատրաստ չեմ հիմա դրա մասին խոսել։ Շատ լուրջ է։ Շատ։ Լավ էլ հարցեր չեմ տա։ Առաջ ես մտածում էի, որ ամեն գնով պիտի պաշտպանեմ հորն ու մորս Խոսրովից, որովհետև Խոսրովը շատ սխալներ է անում, իսկ իմ ծնողները արժանի չեն դրան։ Բայց հիմա լրիվ հակառակն եմ մտածում։ Ես պիտի Խոսրովի կողքը լինեմ։ Որովհետև այն ինչ եղել է իրականում շատ լուրջ բան է։ Ու այդ ռումբը մի օր պայթելու է։ Ու դա անխուսափելի է։ Խոսրովի կողքը լինելով ես չեմ կարողանալու աղբորս օգնել։ Այն ինչ որ իմ հերն է արել շատ մեծ սխալ է արել։ Միգուցե ուրիշ տարբերակ չի ունեցել։ Էդ էլ եմ լավ հասկանում, բայց այն ինչ որ արել է սխալ է արել։ Ու ես վստահ եմ, որ այդ ամեն ինչը անհետևանք չի մնալու։ Դու հիմա շատ սխալ մարդու ես զանգել։ Արև ինձ լսի, հիմա երկար բարակ խոսալու ժամանակը չի։ Ես ուզում եմ դու ինձ օգնես, գիտեմ, որ դու կօգնես ինձ։ Լսի, ես հիմա զանգում եմ Միլենային, չի պատասխանում։ Ու ես չեմ էլ ուզում, որ ինքը իմանա, որ դու ինձ ասել ես։
Բայց հիմա պետքա որ դու գնաս մի հատ հասկանաս ինչա կատարվում։ Ես ուզում եմ վստահ լինեմ, որ այն ինչ դու գիտես ճիշտ է։ Կանես, կօգնես։ Արև դու ինձ միշտ օգնել ես ու վստահ եմ հիմա էլ ինձ հասկացի խոսքը երեխունա վերաբերվում։ Կփորձեմ։ Ես ուզում եմ հասկանամ քո ասածը ճիշտ է թե չէ ու ամենակարևորը ուզում եմ հասկանամ ժամանակ ունեմ թե չէ։ Իմ ասածը հաստատ է։ Բայց ես հիմա հիվանդանոցում չեմ ու ես շատ պատահական եմ իմացել այս ամեն ինչի մասին Խոսրով, բայց այդ բժիշկը այսօր հերթապահության է։ Ու շատ հնարավոր է, որ Ինձ պետքա որ հաստատ իմանամ Արև։ ինձ համար դժվար չի ճշտելը, ես կարող եմ դա անել, բայց ես կապ չունեմ այս պատմության հետ, ես ուղղակի պատահական իմացել եմ։ Լավ, ես հեսա շատ արագ գյուղ եմ գալիս։ Ինձ ճիշտ հասկացի, ես իրավունք չունեմ Միլենային ճիշտ ճանապարհ ցույց տալու, բայց քեզ հոգոնե կարող եմ։ Խնդրում եմ քեզ մի բան արա ու կանգնեցրու Միլենային, քանի դեռ ուշ չի։ Ես էլ դու էլ հասկանում ենք, որ ունենք մեր մեղքի բաժին այս պատմության մեջ, որ մեր պատճառով այսօր կարա շատ վատ բան լինի։ Արև դու ստեղ կապ չունես։ Էս իմ հարցն է։ Ունեմ Խոսրով, ունեմ, դու էլ գիտես, որ ունեմ։ Քո անընդհատ այցելությունները գյուղ, գալ գնալը մեր տուն, մեր հանդիպումները, այդ ամեն ինչն է, որ ցավացրել է Միլենային։ Ու այդ ամենը պարզ էր, որ անհետևանք չէր մնալու։ Ու ես ինձ շատ մեղավոր եմ զգում, հասկացի։ Դու պիտի մի բան անես։ Ես չեմ ուզում ես մեղքով ապրել։ Ես չեմ կարա թողեմ, որ իմ սխալի պատճառով իմ երեխեն տուժի։ Իմ երեխեն ոչ մի բանում մեղավոր չի, բայց իմ ու Միլենայի հարաբերությունները ես դրանք մի կողմ եմ դնում, Արև դրանք իմ համար արդեն կարևոր չեն։ Ստեղ երեխու հարցն է։ Դե ուրեմն գիտես ինչ պիտի անես։ Արա։ Ու խնդրում եմ քեզ ազատի ինձ այդ ծանր բեռից։ Ես չեմ ուզում խղճի սխայ, թե ինձ ամբողջ կյանքում տանջի։ Ազատ ինձ մեղքից կացումից Խոսրով։ Այս լռությունն էլ աչափից դուրս ծանր ինձ համար, այս լռության մեջ կա իմ ու քո բոլոր հարցերի պատասխանները։ Բայց արդեն ժամանակն է։ Ու դու գիտես ինչ պիտի անես։ Ես մենակ մի բան գիտեմ, որ ես արդեն կգժվեմ։ Գնանք։